Ես ինձ համար ավելի Հայաստանի ժողովրդի համար ենք եկել, որ ասկան որ մի խավ գա որ ժողովրդից թեմ է ինչ որ քաղաքացիություն ամաղում ես Նիկոլա։ Մի ադել ազերիներուն հասկացնելու որ թեր հայեր կան որ իրենց հողերի բեդերն են եւ պաշտպանեն կանգնելու այդ ամյան։ Բայց ավելի այդ ժողովրդի համար որ թեր Նիկոլիա պաշտպանում։ Չեմ զայրացած, ինչի եմ զայրանալու, 4 ժամ, 5 ժամ ճամփա եմ գտրել, բայց մի քիչ դժվար գալիսա, որ հողերն են արդեն իրենք այստեղ անցագետ են տնել եւ մենք փան չենք առանել, էդա, բայց ինչի ենք զայրանալու, փան։ Հիմա երբ շարժվելու է հենց իրենց տեսադաշտում, հա, կանգնելու, դրա մասին։ Դեք հիմա ինչ ով որ գազմագերվեր, այնչ որոշումը էդ են կորձացրելու։ Բայց ինչի՞, մեր սահմաններից դուրս չենք գալու, վստահ որով այս ժողովրդին վտանգի ենթարկելու չեն հաստատ գազմագերբոներ, բայց փողոքի խաղաղ ցույցա, որ ասեցի, թե ներքի մեր հայերը իմանան, թե ազերիները իմանան, որ հələ ժողովուրդ կա, որ իր հողին դերն է։ Մենք էլ այդ ժողովրդի մի մասնիկն ենք։ Ձեզ էլ աջակցություն տալի գաղափարը ձեզ էստեղ։ Գաղափար։ Գաղափարները համար որ սենց չի կարա շարունակվի։ Ինչն ասես, դուր չի գալիս։ Ինչտա դուր գալիս։ Այս վիճակը դուր չի գալի, որ սենց արդեն Թուրքիա եկել մտելա մեր երկիր։ Այդ վիճակը։ Այսքանը։ Այսօր ինչ եք պատրաստվում անել։ Մենք գիտենք, որ երբ շարժվում ենք Հակարի կամքի մտակայքա։ Դե ես կազմակերպիչների չեմ, չգիտեմ ինչ է նախատեսված, ոնց որ կորոշվի։ Ամեն դեպքում ես եկել եմ ինտեղ ասեմ, որ ես համաձայն չեմ ասել։ Ձեր անունը կարելի՞ է։ Գևորգ Հարությունյան։